Ես գային նախագահին եմ հետը միշտ կապի մեջ եղել, Մազիշկամանի հետ, Դայրա Զորաբյանի հետ, Վայնկոմատի մեջ, Արմավերի Վայնկոմիսարիատի հետ, իրանց հետ միշտ կապերի մեջ ենք եղել, բայց Դայրա Զորաբյանի ձեռը ինչ կա, ինքը ինձ աջակցում ասմակով, ես շնորհակալ կլեմ, եթե ինքը մեզ աջակցում, էլ եմ ասեմ, ժողովուրդ, ես էլ սա լիներ թուրքի գնդակ, ասում են, իմ թորնիկին կացեն ազգի հերոս, ես արդեն դա չէ, հետ մահու շկանշանով կպարգևատրեին, տնողներին արդենություն կլներ, բայց եսի բերը կպտնեմ են արդեն սեր բաներով դուց են տալի, որ դավխանությու, ինչ է դուզ գալի, ինչ է, դու ոլոր տել գիտակից եք, ժողովուրդ ձան, ծաղտել, ես դարում ունեց մարդ չկա, որ չի մանա այդ ինչ ակատարը, ծաղտել գիտեք, չի կարելի, մինակ ճիշտը, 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 ասեմ ժողովուրդ ձան, իմ թորնիկը հանցում չի եղե, ոչ միտեր գրանցում չի ունեցե, 20 տարին լրացավ, պապի ուզում եմ դակումենտեր ունենամ, ուզում եմ ծառայեմ, որ ես կարողանամ, ինքը կամավ որ գնացրած, ինք կոմիսարիատ, բոժար կամքով, գնացի հանձվելա, որում եմ ետեմ հայրենիքին ծառայեմ, այս են տեմ պահամ դիմորին, սեն տեն անամ, ունի մի կուր, մի ես պայ, Այսքն դուք ձեր նախարարականից մեկին ասել էր, որ դժգոհ էր ծառայություն, հա՞։ Այդ մեր թորնիկ նա չի, բայց Բերձանից չի։ Բերձանից չի, նա դիտեք մենք Ես են մի ամիս սարաչ հետ էլ ասեն ժողովուրդ ես, ես ինպարկ ինչ տարավ, երանի հետ հետ բաղթ, կենթանի չմնայի, ու ես զարդը չտենայի, ես զարդը չտենայի, մի ամիս սարաչ, բայց երեխեն չի էլ իմացի, որ ես հետ կան տանը վիճակի մեջ եմ, ինչ անեմ, երեն որս չէ շկնացում, բայց ես զարդը չտենայի, ես որ ես կոնֆետի մեջ մտնի, ես զարդը չտենայի. Պրիսյակի վարդ, պրիսյակի որով հետերվարի ասը։ Ձեր բարեկամն ասաց, որ զորամասից ինչ-որ զանգերը մարկեր, որ ասել են, որ ինքնասկայություն չի սկայություն, այդ ու մեր ստատիսությունը։ Ես տեմ Սա ինքնասպանություն չի, սա իրանք մեջ կոնֆլիկտ է եղել, իրանք ընկալի մեջ։ Սպայի հետ, զինծառայողների հետ։ Զինծառայողների սպաների հետ, իրար հետ ոգի չաստը։ Սպանողների սպաները Հատ են, ուտես բաներ չէ, չարդ, բայ, տես, բաշտոնական չէ, պետ ուտրերում գնել, հատարդ եկ։ Հատարդ կամ միջասնետ այդ հավարակեր, որ։